Բաղուց եմ դեմ եղել օրենքի ընդունմանը եւ ինձ համար անսպասելի էր նույնիսկ որ եւ անհարմար էր նույնիսկ ամոթ էր որ այդպիսի քննարկում է գնում Հայաստանում զուտ քննարկումն էր անհարմար ես եմ ասում որ օրենքի ընդունումը սա խարան է մեր ես գիտեք ինչա ոչ միայն այս ազգային ժողովի եւ կառավարության այլ կներեք ամբողջ մեր պետության եւ նաեւ ժողովրդի դեմքին խարան է դա շատ մեծ վտանգ է պարունակում իր մեջ նախ ազգային ռազմավարական նշանակություն ունի դա լեզվի լեզվամտածողության լեզվա որը նաև հոգեբանություն է ձևավորում եւ հայ երեխան պետք է հայեցի կրթություն ստանա եւ դրա հիման վրա աշխարհակաղակացի դառնա միայն հայերենով կարող ենք մենք դառնալ իսկական քաղաքացիներ աշխարհի ուրիշին կրկնելով մենք միայն կպատճենենք եւ ուրիշի պատճենը լինելով մենք չենք կարողանա ինքնուրույն ազգ ներկայանալ աշխարհին ոչ միայն որպես հայ այլ որպես գիտնական պետք է ասենք որ պետք է հայերեն սովորելով հայ երեխան դառնա աշխարհի լավագույն քաղաքացին Հեղինե Բիշայրյանը իր ուսուցիչ լինելով հանդերձ ուրեմն պեսիկ ինչ մակարդակի ինքը փոխանակ մտածի կրթական համակարգի մակարդակի մասին մտածում է որ իրենց այսպես կոչված շատ ներողություն եմ խնդրում բարիս համար այո դոդ երեխաներին որսկի հայերեն չեն կարողանում սովորեն ուղարկեն ասում են ինչու ուղարկեն կարտասաման թող էստեղ սովորեն եղբայր ամբողջ ձեր կյանքում թալանել գրփել եք այս ժողովրդին Փող եք կուտակել, այդ ձեր փողերը ծախսեք ու ուղարկեք արտասաման, ինչ ուզում են թող սովորեն։ Այս հողը մի պղծեք օտար բաներով, բավական է արդեն։ Հեղինե Բիշայրյանն էլ թող իմանա, որ իրա ողորմելի հալով այդ լեզուն էլ է ափսոս, այերևէ որ բլբլում էր։ Իրա բերանը արժանի չի, որ այդ լեզուն լինի նրա բերանում։ Այդ ոսկեղենի հայերենը իրա նման ստորների համար չի։ Նա դավաճանա։ Նա իրավունք էլ չուներ այդ էկրանին խոսելու հայոց լեզվի կամ կրթության մասին, որտեվ ինքը չի պատկերացնում այդ կրթական համակարգը։ Ինքը ընդամենը իր շայերի համար օգտագործել է դպրոցնել, ուսուցիչներ, ուսուցիչներն էլ արդեն այնքան են արժանապատվությունից զուրկ, 2 կոպեկի համար, որ հիմա դուրս չեն գալիս իրանց գործը անելու։ Հայաստանի Հանրապետության լեզուն հայերենն է։ Ցանկացած հայ, օտար երկրացի քաղաքացի, որն ուզում է ապրել այս երկրում, թող սովորի իմ լեզուն։ Պարտավոր է որ սովորի։ Մենք դատապարտված չենք սովորելու աշխարհում անգլերեն, ֆրանսերեն, իսպաներեն, չգիտեմ ինչերեն, որ այդ լեզուներով խոսացող ազգերի հետ շփվենք միայն իրենց լեզվով։ Ուրեմն թող իրենք էլ սովորեն մեր լեզուն, հարգեն մեր պատմական լեզուն, դարերից եկող, դարեր գնացող, որ պիտի դեռ գնա։ Մեր լեզուն, հայոց լեզուն, հազարագանց լեզուն, եթե չունես լեզու, չունես պատմություն, չունես մշակույթ, ով ես դու հայ, ինչով ես եկել հասել դարերից այսօր այստեղ, եկել ես հասել ես դարերից այստեղ, քո լեզվով, քո մշակույթով, ամոթ քեզ ազգային ժողովի 131 պատգամավորներ, ամոթ ձեզ, ձեր լեզվի դեմ պայքարելու համար։ Պայքարեք ձեր ներքին թշնամիների դեմ, ձեր արտաքին թշնամիների դեմ, բայց ոչ սեփական լեզվի դեմ, ամոթ ձեզ։